Օրինակ, տես հիմա անգամ կենցաղային զրույցներում, հա, ինչի է բերել հուսախաբությունը։ Մարդիկ զրուցում են, որ իսկ միգուցե դա հնարավոր չի։ Այսինքն մենք մեզ հույս ենք տալիս, որ կարելի է ավելի արդար, ավելի սոցիալական, միավորած, սոցիալական արդար պետություն ունենալ, բայց կարող է դա հնարավոր չի։ Մենք այնպիսի տեսակ ենք, որ մենք ունակ չենք դա ստեղծելու։ Ուրեմն, ի դեպ, մեջը դնում են բավականին օբյեկտիվ էլեմենտներ, հա, այսինքն ինչի նկատի ունեմ օբյեկտիվ ասելով, որ խարխլված է հավատը։ Խարխլված է հավատը, այսինքն խոսքի արժեքը շպրտած է գետին, այսինքն այն իմաստով, որ խոսքը, խոստումը, ուրեմն երդումը, խոսողը, այսինքն հետո ոչ մի բանը իրեն որևէ կերպ ոչ արդարացնում է, ոչ էս, ոչ այն, եւ օրինակ, հա, կարելի է ասված խոսքից, մտքից հրաժարվել ժամերի ընթացքում, վերաձևակերպել լրիվ հակառակ կերպ։ Այսինքն սա բերել է այս բավականին լուրջ հարվածին հավատի նկատմամբ այդ հուսախաբության ներքո։ Հիմա ցանկացած նոր իշխանության համար սա ամենալուրջ մարտահրավերն է անվտանգությունից անմիջապես հետո, անգամ եթե կուզես, ինչ որ իմաստով անվտանգությանը զուգահեռ։ Սա կատաստրոֆիկ լուրջ մարտահրավեր է։